Հաղթանակս զբոսայգում վարչապետ Կարեն Կարապետյանը լրագրողների հետ շփման տրամադրված չէր։ Ուղղակի պրոցեդուրայով մենք ուրիշ տեղ պետք է գնանք։ 5 րոպե տրամադրեց պարոն վարչապետը լրագրողներին պատասխանելու համար այն հարցին, թե Սերժ Սարգսյանի կողմից նկատում է քայլեր նախագահի պաշտոնը թողնելուց հետո վարչապետի աթոռը խլելու համար։ Ոչ։ Ինքը ոչ կասի նաև լրագրողների այն տեղեկություններին, որ դեմ է եղել Դաշնակցության հետ կոալիցիային, ոչ նաև այն հարցին, թե խնդիրներ ունի գործող որոշ նախարարների հետ եւ չի ուզում նրանց տեսնել նոր կառավարությունում։ Մոնոլոգ է մեր մոտ լինելու։ Վարչապետն անպայման լրագրողներին կասի, եթե հանկարծ ինքը Դաշնակցականների հետ խնդիր ունեցավ, ոչ այն հարցին նաև, որ իրեն Սերժ Սարգսյանը Մոսկվայից բերել էր, որպեսզի հանրապետականին անցկացնի խորհրդարան։ Այս ամենն արդեն զվարճացնում է նրան։ Այնուհետև վարչապետն ասում է, որ վատ է վերաբերվում ՍԱՍ սուպերմարկետի սեփականատեր Արտակ Սարգսյանի աշխատողների ժողովին, որտեղ ինչ-որ մեկը աշխատողներից քվեներ է պահանջում։ Եթե ճիշտ չի իրավապահ մարմինները կհայտարարեն։ Եվս 5 րոպեով լրագրողների մոտ կանգնած վարչապետը վերջապես կասի, թե ինչու իր պաշտոնավարման 8 ամիսների ընթացքում արձանագրված տնտեսական աջակցությունները քաղաքացին իր մաշկի վրա չի զգում։ Պետք է տնտեսական աճը հասնի մի քրիտիկական որակի քանակի, որպեսզի դա որակական փոփոխություն տա։ Սակայն այդ դեպքում ինչու է հանրապետական աղթում, եթե քաղաքացին իր մաշկի վրա տնտեսական աճ չի զգում։ Դուք ընտրողներից հարցրեք, ախեր ձեր հարցի իմաստը, հարցին պատասխան։ Ընտրողը չի կերտ։ Իսկ ով է կեղծում։ Հանրապետական։ Ինչ գիտեք։ Հստենց։ Ինչ գիտեք։ Դուք ինչի եք տես վստահ, որ ձեր կարծիքը կատեգորիկ պետք է։ Ուսուցիչների ձայնագրությունները ապացույց է ձեզ համար։ Լսեք, ուսուցիչների ձայնագրությունը հետաքնվում է։ Ուսուցիչների ձայնագրությունը վերջավոր քանակությամբ մարդկանց մասին։ Վերջում վարչապետը կոչ արեց ապրել տոնի զգացողությամբ եւ գնաց հայրենական մեծ պատերազմի մասնակիցների հետ հաց ուտելու։